Հոկտեմբերի 1-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը ցավակցագիր է հղել Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, Շվեյցարիայի համադաշնությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան, աշխարհահռչակ շանսոնյե Շարլ Ազնավուրի մահվան կապակցությամբ, որում մասնավորապես ասվում է. Ցավ էր մեզ համար լսել մեր ժողովրդի մեծանուն և տաղանդաշատ զավակ Շարլ Ազնավուրի մահվան լուրը։ Վշտալի է կորուստը արժանավոր հայորդու, ով հարազատ ժողովրդի փառքն ու պատիվը հավելեց ու պայծառացրեց իր հրճակով, շնորներով, բարձր արվեստով և աշխարհի տարբեր երկրների հայտնի բեմերում հնչեցրած իր անզուգական կատարումներով։ Այսօր մխիթարությամբ ենք անդրադառնում, որ բարեհիշատակ Շարլ Ազնավուրը հոգով և սրտով միշտ եղել է Հայաստանի հետ, հպարտացել իր ազգային ինքնությամբ։ Մեր ժողովրդին պատուհասած աղետալի երկրաշարժի օրերին Ազնավուրը երգեց ժողովրդի ցավը շատ հայտնի երգիչների հետ։ Իր բոլորանվեր ջանքերը բերեց Հայաստանի օգնության համար։ Նրա հանրահայտ երգերի շարքում են նաև Հայաստանին ցեղասպանության սուրբ նահատակներին նվիրված ստեղծագործությունները, որոնք վերստին բացահայտում են մեծանուն հայորդու հայրենասեր ու ազգանվեր ոգին։ Շարլ Ազնավուրի մահը կորուստ է ողջ աշխարհի համար, քանզի նա իր համաշխարային ճանաչումով ու արժեքով նաև ողջ մարդկության զավակն է, որին գիտեն, սիրում են և ում համար այսօր աղոթում են ամենուր։ Մեր աղոթքն ենք բարձրացնում առաստված մեծանուն հայորդու հոգու հանգստության համար։ Հոգելույս Շարլ Ազնավուրը մեզ թողեց իր վառ կերպարը, հիասքանչ երգերը, սերն ու բարությունը և երկրավոր ճանապարհը ավարտելով շարունակում է իր ընթացքը դեպի հավերժություն և հավիտենական կյանք, ասված է Վեհապար Հայրապետի ցավակցագրում։